Ես ուզում եմ անդրադառնալ այն թեզերին եւ խոսույթին, որ մենք հաճախ ենք լսում վերջերս, այն է այս ամենը նախընտրական քայլեր են, սիրելի գործընկերներ, այդ թվում ընդդիմադիր եւ սիրելի լրագրողներ, ես ուզում եմ ձեզ պարզապես հիշեցնել, որ կառավարող ուժի նախընտրական քարոզարշավը սկսվում է կառավարության ձևավորման հաջորդ օրվանից։ Այո, կառավարությունը ունի նման գործիքներ իր սահմանած ծրագրով իրականացնելու քայլեր եւ սա պետք է կամ հիասթափեցնի սրա իրագործումը կամ այդ քայլերի ոչ հետևողական աշխատանքը կարող է կամ հիասթափեցնել իր ընտրողներին կամ ամրապնդել վստահությունը եւ բնականաբար մենք այս ժամկետներում իրականացնում ենք այն քայլերը, որոնք սահմանել են կառավարության 2021-2026 թվականի ծրագրով։ Հետևաբար ես ուզում եմ հիշեցնել, որ այո, զինծառայության ժամկետի կրճատումը մեր կառավարության ծրագրի մաս է կազմում եւ մենք այն ինքնավստահ կերպով ժամկետներում, սահմանած ժամկետներում իրականացնում ենք։ Հետևաբար այստեղ որևէ, այսպես ասեմ, արտառոց բան կամ նախընտրական քարոզարշավ չկա կամ հակառակը մեր ամբողջ գործունեությունը կարող ենք դիտարկել այդ շրջանակներում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել կառավարությանը եւ մասնավորապես պաշտպանության նախարարությանը այս նախաձեռնության համար եւ ինչպես պարոն նախարարը նշեց, սա շատ մեծ հոգեբանական դրական ազդեցություն է ունենալու, որը չի կարող նաեւ իր արդյունքները չունենալ ծառայության գործընթացի վրա։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։